Ողջույն, սիրելի բարեկամներ, օրվա ավետարանական հատվածը խոսում է հավատքի ճիշտ ընկալման մասին, ասելով, ով որ մարդկանց առաջ դավանի, թե հետևում է ինձ, մարդու որդին էլ նրան պիտի դավանի, իբրև իրեն հետևորդի։ Սիրելիներ, ահա Հիսուս Քրիստոս մեզանից յուրաքանչյուրին ուղորդում է մեր կյանքի ընթացքում ամենօրյա աղոթքով խոստովանել, որ մենք քրիստոնյաներ ենք, Աստծո ճշմարիտ հետևորդներ։ Մեր հայրերը պատմության ողջ ընթացքում, թե արտաքին և թե ներքին թշնամիների առաջ, չզլացան և չվախեցան, խոստովանելու, որ ես քրիստոնյա եմ, հայ առաքելական սուրբ եկեղեցու հետևորդ եմ, ինձ մայր ճանաչում եմ եկեղեցին և հայր սուրբ ավետարանը։ Սիրելիներ, մենք էլ հետևորդներ մեր հայրերի և Հիսուս Քրիստոսի, մեր ամենօրյա կենցաղավարության մեջ, մեր ամենօրյա ընկերային կյանքից ներս, պիտի այնպես ապրենք, որ մեր ապրելակերպ իբրև խոստովանություն լինի, որ մեզ տեսնելով կարողանան ուրիշները վկայել ասելով, իրապես այս մարդը հավատում և դավանում է Քրիստոսին, իրապես այս մարդը հետևում է Քրիստոսին։ Եվ այդ ամենով հանդերձ Հիսուս Քրիստոս խոստանում է, որ հավիտենական կյանքում ինքն էլ պիտի խոստովանի, որ ճանաչում է մեզ։ Մենք ենք իրապես զավակները և իրեն հետևորդները։ Եվ սա պիտի արտահայտված լինի մեզանից յուրաքանչյուրի կյանքից ներս։ Առավելաբար մեր երկիրը շրջապատված թշնամիներով, մուսուլմանական երկրներով։ Գիտի, որ մենք առաջի քրիստոնյա ազգն ենք, առաջին ով որ համարձակվեց ամբողջ աշխարհին հայտարարելու և ասելու. Ես դավանում և հետևում եմ միակ Աստծուն, ճշմարիտ Աստծուն, Հիսուս Քրիստոսին սուրբ երրորդության հետ միասին։ Եվ այդ խոստովանությունը մեզ պիտի ուղեկցի մինչև Քրիստոսի երկրորդ գալուստը, որ Քրիստոս տեսնելով մեր ազգին, մեր հայրերի առաջնորդությամբ ասի, ինձ մոտ եկեք, բոլոր հոգնածներ ու ծանրաբեռնվածներ, և ես ձեզ հանգիստ պիտի տամ։ Թող Աստծո սերն ու Աստծո իմաստությունը մշտապես ուղեկցի ամենքիս, մեր կյանքի բոլոր օրերին, որպիսի կարողանանք ճշմարտապես դավանել և հետևել Քրիստոսին ասելով, Տեր իմ և Աստված իմ, Աստծո օրհնությունը ամենքիս հետ, ամեն։